Շատ խոսվեց եւ հիմա նաեւ շատ շահարկվում է այնտեղի զոհվածների անունները, մեր նահատակների անունները։ Ես պարզապես ուզում եմ, որ ելույթ ավարտենք նրանով, այս հարցի քննարկում ավարտենք, որ մեկ րոպե լռության պարզապես հոտնկայս հարգենք մեր նահատակներին եւ մեր խոնարհումը նրանց առաջ, որովհետեւ այն օրակարգը, որ մենք առաջարկում ենք, նրանց հիշատակը հարգելու եւ նրանց զողությունները, նրանց զողություններին պատշաճ հարգանք ցուցաբերելու ամենակարևոր ձևն է։